Դե ինչ իմին շարունակել է քվեարկելը նաև վայելել է մեր հունիս 1-ի անտոնականն է եթերը, ասեմ, որ դվյալբեն երկու գեղեցկուներ արդեն մեզ մոտ տաղավարում են, քաչ ծանոտ բոլորին, Լիդուշիկը և Դալիթան են մեզ մոտ, և բնականաբար արդեն նրանց հետ էլ կփորձեմ շփվել, բարիօր բարի գալու սիրուներ ջան. Բաղջեն սիրել Դիանա. Շատ լարն եք էսօր, շատ սիրում եք, շնորհավորում եմ ձեզ. Գիտեմ, որ ոչ միայն տոն եք վայելում, այլ նաև այսօր նաև փոքրիկներին հետ պետք է ներ շփվեք. Չէ, այնտեղ ունեք ինչ համերգներ։ Այո, ունենք ինչ։ Արդեն ունեցել եք համերգ, թե այստեղից հետո եք պատրաստվում։ Ես ճիշտ է, հունիսի 1-ն այսօր է, բայց ես մի շաբաթով առաջ եմ ընկել։ Մասնակցել եմ մի քանի բարեգործական համերգների, այցելել եմ մանկատան երեխաներին, հիվանդանոցի երեխաներին, եկել եմ նրանց համար, և այսօր նույնպես ունեմ մի քանի մանկատուն, որ պետք է այցելեմ, Վարդաշենի մանկատուն, Զեյթունի մանկատուն, ես մեծ սիրով գնում եմ նրանց համար, երգում եմ, ես նրանց շատ սիրում եմ և շատ կուզենայի, որ հիվանդանոցները առողջանան և մանկատան երեխաները միշտ լինեն իրենց ծնողների կողքին։ Ապրիմ աղջիկը, Դալիթան ինչ կասի։ Դե նախ ուզում եմ շնորհավորել բոլոր երեխաների տոնը հունիսի 1-ին, քանի որ նաև մեր տոնն էլ է, շնորհավոր։ Սիրելի երեխաներ, ցանկանում եմ, որ միշտ լինեք երջանիկ, առողջ, ապրեք խաղաղ և անհոգ մանկությամբ և միշտ քայլեք կանաչ ճանապարհով։ Դալիթան, ունի այսօր համերգներ։ Այո, այսօր ունեմ, շատ տեղեր ունեմ, այստեղից հետո գնալու եմ երգեմ մանկատան երեխաների համար։ Դա ամենակարևորն է, մնացածի իմ կարծիքով այդ համերգները արդեն նենց… Բայց ասեմ, որ ինձ մոտ հունիսի 1-ը շուտ էր սկսել։ Համոտը էր շուտ սկսել, լա։ Այո, հետև խաղապա նահագծի երեխաներով Զարա Պետրոսյանը, մեր երաժշտական պրոդյուսերը, մեզ տարել էր Գեղարքունիքի մարս, այնտեղ մենք երգեցինք մանկատան երեխաների համար, այցելեցինք նրանց և համերգ ունեցան Գավառում ու Մարտունիում։ Լավ, իմ կարծիքով դուք ընկերներ էլ կունենաք, չէ՞, արդեն լինում է տենց կապ, արդեն հեռախոսահամարներով փոխանակվել եք, կա տենց ընկերներ, թե՞ դե ոչ։ Մեր Հայաստանի։ Իհարկե, դե մանկատան երեխաների մասն եք խոսքը, շատ շփիտները շատ լավն է։ Ես տվյալպայն առաջարկում եմ, որ վայելենք Լիդուշիկի կատարումը։ Լիդուշիկը վերջերս մասնակցեց մրցանակաբաշխության, հիշացրու ինձ։ Մրցույթի ես մասնակցել, ինչ մրցանակ էիր ստացել, դու ինքդ եկար մեզ մոտ տաղավարում, ասեցիր տարվա լավագույն… Տարվա լավագույն ոճային երգչուհի։ Ոճային երգչուհի, ինքը արդեն ոճային երգչուհի է, լավ, իմ կարծիքով դու պետք է մասնակցես միս ժպիտին էլ, Լիդուշ։ Չգիտեմ… Կհաղթես, Լիդ, այդ ժպիտով հաստատ կհաղթես։ Շատ լավ, տվյալպայն գեղեցիկ կատարում Լիդուշիկի կողմից, որից հետո արդեն կշարունակենք նաև արդեն վալը նաև Դալիթայի կատարումը, խնդրեմ։